Ամենց առաջ ես կուզենայի ցավակցել Արմեն Գրիգորյանի ընտանիքին, հարազատներին, բարեկամներին եւ նրան ճանաչողներին։ Գուցե նաեւ չափազանցություն չթվա արժանապատի ողջայնության։ Ես նրան 2 տարիներին եւ շատ լավ ծանոթ եմ նրա ամբողջ գործնեությանը, հատկապես այն գործնեությանը, որը մարդիկ քաղաքական գործնեություն են համարում։ Մեծ հաշվով նա քաղաքական գործից չէր, նա ուղղակի սրտացավ հայր, որ ապրում էր իր երկրի ու նրա ճակատագրի ամբողջ վտանգվածության զգացողությամբ եւ երբեմն, այո, նաեւ անզուսպ էր, երբեմն գուցե ոչ եթերային բնթադրումներ էր հնչեցնում եթերից, բայց կարևորն այն էր, որ նա ուղղախոս էր, ճշմարտասեր էր, տղամարդ էր բարի ամենալայն իմաստով եւ իր երկրի նվիրյալն էր։ Սա սովորական իմաստով հանկարծամահություն չէ։ Ես հակված եմ կարծելու, որ այստեղ պետք է խոսվի նաև սպանության կամ մահվան հասցնելու գաղափարի հետ։ Որքան ես ծանոթ եմ նոր ընդունված քրեական օրենսգրքին, 450 հոդվածում կա այդպիսի ձևակերպում ֆիզիկական եւ հոգեբանական ճնշումներ գործադրելու, հոգեբանական տառապանքի ենթարկելով մահվան հասցնելու վերաբերյալ հոդվածը։ Եվ այն, որ մարդը ուղիղ 1 տարուց ավելի առաջ արտահայտություններ է թույլ տվել, որին տվեցին գունավորում վերջին ամիսներին, հատկապես երբ հստակ որոշել էին, որ վտանգավոր է Արմեն Գրիգորյանի գործնեությունը այս իշխանությունների գոյատևման համար, եւ ձերբակալեցին այդ նույն արտահայտությունների համար, վկայում է այն փաստի մասին, որ նրանք ամենասկզբում դրա մեջ հանցակազմ չեն տեսել։ Հիմա դա գունավորեցին հանցակազմով, հանցակազմի զգեստ հացրեցին, ինչ որ ձևով փորձելով հանրությանը բացատրել, թե ինչու պիտի ձերբակալվի մտավորականը, պրոդյուսերը, Հայաստանին հպարտություն ներշնչած անձը իր գործնեության ամբողջ ընթացքով եւ բոլորովին ապօրինի պահել կալանքի տակ 2 ամսից ավելի։ Ինքներդ դատեք, եթե Արմեն Գրիգորյանի արտահայտությունները հանցանք են, ապա գեր հանցանք են հղի կնոջը մեքենայի տակ գցելը եւ այդ սպանողին պարզապես ստորագրությունով, նույնիսկ չեմ էլ կարծում, թե ստորագրություն են վերցրել, բաց թողնելը։ Այստեղ այս երկակի ստանդարտները, որոնց մասին մենք խոսում ենք, վերածվել են քարակի ստանդարտների։ Այսպես այս իշխանությունները, այս վայ իշխանությունները, ազգակործան իշխանությունները, հերթով բոլոր այն ակտիվ հայերին, որոնք հասկանում են ինչ է տեղ ունենում իրենց երկրում, ինչպես է այս երկիրը մաս-մաս վաճառվում քրմական զոհի կարգավիճակում հայտնված լինելով, վերացնելու են կամ փորձելու են վերացնել բոլոր ակտիվիստներ։ Ես այս մասին ասել եմ եւ հեռուստաէկրանից, եւ հիմա եմ ասում։ Արմեն Գրիգորյանը զոհ է, Արմեն Գրիգորյանը սպանվել է, նրան 2 ամիս ֆիզիկական եւ հոգեկան կտանքների են ենթարկել, որի դեպքում կարող է մարդը չդիմանալ եւ այսպես արտաքուստ հանկարծամահ լինել։ Իրականում այլ կասկածներ ունենալու, ողջամիտ կասկածների իրավունքներ էլ մենք ունենք, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, թե հատուկ ծառայությունների զինանոցներում պահպանվում են ինչպիսի զինատեսակներ, երբ մարդիկ հանկարծամահ են դիմում։ Ես կարծում եմ, Արմեն Գրիգորյանի մահը 1 անգամ եւս պիտի լինի ազդակ ժողովրդային քնեած, թմրած մասայի համար, որ հասկանան, որ վաղը գալու է իրենց հերթը, որ վաղը իրենք իրենց երկրում ոչ թե տեր են լինելու, այլ ճորտել չեն հասցնելու լինեն, որովհետեւ այդ երկրի տերերը գնացեք Որոնեկ Աջարյաներու, այնտեղ արդեն այդ տերերը հիմնավորվել են եւ արագորեն կարող են հիմնավորվել նաեւ մեզ մոտ։ Համենայն դեպս միակ ելքը, որպեսզի հաջորդ զոհերը չունենանք, Արմեն Գրիգորյաններ չկորցնենք, որպեսզի այս երկիրը չկորցնի իր գույների ամենավճռորոշ երանգները, հարկավոր է ռադանել այս իշխանություններին, որովհետեւ հայ ժողովրդի իր 6000-ամյա պատմության ընթացքում այսպիսի անհաջող, ճշնամաբար տրամադրված ղեկավար համակարգ չի ունեցել։ Ես ասում եմ համակարգ նկատի ունենալու ոչ միայն անձերի, այլև այն վայ օրենքները, որոնք ընդունվում են ամեն օր, դաջվում են, դակվում են եւ բերում կախվում են ժողովրդի վզից։
Իմ ասացների իրավացությունը փորձեք հասկանալ 2-3 ամիս հետո, երբ Հայաստանը կհայտնվի արդեն բացարձակապես անելանելի վիճակում և որևէ հրաշագործ ուժ Հայաստանին այդ վիճակից հանելու ունակ չի լինելու։ Ես նորից եմ ցավակցում մեզ բոլորիս, նրա հարազատներին, հայ ժողովրդին և աղոթում առաստված, որպեսզի հայ ժողովրդը նման թանկ կորուստներ այլևս չունենա, որովհետև վերջին 4 տարիների ներկրած կորուստները արդեն եկել հավասարվել են մեծ ցեղասպանության զոհերին, արժեքներով, մարդկային կորուստներով, ճակատագրերի խեղմամբ և այն վիթխարի անարդարությամբ, որ այսօր տիրում է Հայաստանը։